Էրդողանի ավելի արդարաշխարհ հնարավոր է գիրքն ամուր պահած, լայն ժպիտով Փաշինյանի լուսանկարը ալեկոծել է համացանցի հայկական տիրույթը։ Այս դիտարկումը զարմացնում է վարչապետի թիմակցին, ԿՊԱԿ-ը հորդորում է հանդիպման առանցքային հարցերի վրա կենտրոնանալ։ Ինձ ավելի շատ այդ հանդիպման մեջ տպավորել է, երբ որ Հայաստանի Հանրապետության վարչապետը Ռեջեփ Թայյիփ Էրդողանի ներկայացնում է խաղաղության խաչմերուկ փաստաթուղթը։ Ինձ թվում է դրա վրա կարելի է շեշտադրել։ Հալվա ասելով բերանը չի քաղցրանա, հայտնի խոսքն է հիշեցնում Գեղամ Մանուկյանը խաղաղության խաչմերուկին անդրադառնալիս։ Բրոշյուրը կա ձեռքին, արդյունքը ոչ ասում է։ Թռուցի կարելա մանա գալիս։ Այդ խաչմերուկից ի՞նչն է կատարածվել։ Փաշինյան Էրդողան հանդիպման մասին հայկական կողմը համեմատաբար ծավալուն հայտարարություն է տարածել։ Հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերություններ խաղաղության խաչմերուկ։ Թուրքական կողմը պաշտոնական կայքում հայտնում է միայն հանդիպման փաստի և այն մասին, որ Էրդողանը Փաշինյանին գիրք է նվիրել իր ստորագրությամբ։ Շատ կարևոր է փաստի արձանագրումը, որ չի կայացել երկու հանդիպում, այլ Նիկոլ Փաշինյան իր ոտքով ելել գնացել է Էրդողանի հետ հանդիպման։ Եթե կենտրոնանանք որտեղ էր հանդիպումը, ժպտում էին թե չէին ժպտում, կամ չգիտեմ ինչ դիրքով էին նստած, գիրքը ինչպես էր պահել, դրանք իմ կարծիքով երկրորդական հարցեր են։ Շատ ավելի կարևոր է, որ Հայաստանը փորձում է իր սահմանակից ոչ փոքր տերության հետ հարաբերությունները կարգավորել։ Հարաբերությունների կարգավորման մասին այս փուլում խոսք լինել չի կարող, Գեղամ Մանուկյանը հիշեցնում է, Անկարան այսօր բացահայտ է խոսում, որ 44-օրյա պատերազմի գլխավոր դերակատարներից է։ Պատերազմից հետո էլ Բաքվի գործոնը շարունակում է խոչընդոտ լինել, չնայած բոլոր հաղորդագրություններում Երևանը շեշտում է, թե առանց նախապայմանների է երկխոսում Անկարայի հետ։ Քանի Ադրբեջանի հետ կան հարցեր, Թուրքիան երբեք հարաբերություններ չի կարգավորել։ Այո, Թուրքիայի հետ մեր հարաբերությունների գլխավոր նախապայմանը եղել է Ադրբեջանի հետ հակամարտությունը։ Այսինքն դա գաղտնիք չի։ Ես կարծում եմ, որ միևնույն է, որոշակի փուլում մեր տարածաշրջանում պիտի լինեն բաց սահմաններ բոլոր հարևան երկրների հետ։ Թե երբ կլինեն այդ բաց սահմանները, պատասխան չունի իշխող ուժի պատգամավորը։ Գիտի, որ դա Հայաստանին ձեռնտու սցենար է, բայց դիվանագիտությունը պարզ բան չէ։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն.